Հայաստանի նախագահի 2018 թվականի հոկտեմբերի 28-ի ընտրություններին Վրաստանի յուրաքանչյուր քաղաքացի իրավունք ունի մասնակցել 18 տարեկանից։ Էթնիկ փոքրամասնություններով բնակեցված շրջաններում ընտրողները կկարողանան ստուգել անձնական տվյալները ԿՀ-ի վեբկայքում և հեռախոսային կենտրոնում հայերենով և ադրբեջաներենով։ Շրջանային ընտրական հանձնաժողովի անդամները անցնում են ինտենսիվ ուսուցում, իսկ ֆունկցիաները կատարելու համար նրանց համար թարգմանված են ձեռնարկ և ուղեցույցներ։ Քվեարկության համար ապահովված է ընտրողների ցուցակ, քվեաթերթիկ, քվեաթերթիկը լրացնելու ուղեցույց։ ԿՀՀ ժողովրդավարության ծառայություն։